Մենք պատմեն ձեզ հրաշք պատմություն։ Մի անգամ մի երկրում մի կախարդանք եղավ, մի ոսկի եղավ, ձմեր պապիկներ այնտեղ էր, մի տուփ էր, այդեղ համ ոսկի էր, համ մեկա ձմեր պապ, մի երեխա վազեց այդ տուփի մոտ, բացեց և ձմեր պապա։ Ինձ ասաց, որ նա եթե տեսնի, որ մեր դասարանը ամենախելոքներն է, դասարանն է ինչպես 6 տարեկանները, նա մեզ նվերներ կբերի։ Որ ասելա, որ հենց մենք մի քիչ էլ շատ խելոք, մեզ պահենք ինքը, մեզ ընջուզեն կբերի։ Ու ընդեղ կամեջ կիդրծուզիկա։ Խաղալիքներ, ինչ խաղալիք։ Իսկ կինդրձվիկը որքան մեծ է։ Այսքան, ասա։ Այսքան։ Ինչի չափ, ինչի հետ կարող ես համեմատել։ Բարձր շենքի չափ։ Երկնաքեր շենքի չափ։ Մելտոն Վոլդմեր պապիկը գալիս է, միշտ մեզ նվելել կտե։ Եթե մենք խելոք չպահենք, ձմել պապի են մուտ շատ ձյուն է գալիս, որտև ընդեղ իլա ձմել պապիկնա ու իլա օգնականնելը, իլա սայնակը, որ ինքը գալիս է իլա եղնիկնելը, ոլոլը, ոտենց գնում են զիան մեջ խաղում են, մա ու գալիս է։ Ձմեր պապիկների մեկը, մեկը գալիս է, մեկն ու մեկը, երեխաներից մեկն էլ գալիս է ընդեղ, երազում է, երազում է։